Բարև ձեզ, սիրելի երևանցիներ, այս պահին գտնվում եմ Գյուսիս հարավ ճանապարհահատվածի Սիլիկյանից դեպի Տիչինայի հատված մենքած ճանապարհահատվածում, այստեղ փոխաշրջվել է ԿամԱԶ-ը, ասեք, ԿամԱԶ-ը կողաշրջվել է, պատճառները այստեղ Հյուսիս հարավ ճանապարհը արդեն շատ երկար ժամանակ է այս հատվածը այստեղից դեպի Մալացիա Սեբաստիայի համայնքը 1-2 տարի է չեն կարողանում ավարտել, շատ նեղային ճանապարհ է, այստեղ բազում խնդիրներ են միշտ լինում, վթարներ, գրեթե ամեն օր վթարներ են տեղի ունենում այս հատվածում, խցանումներ, սա քաղաքային իշխանության և նաև կառավարության ծրագիրն է, Հյուսիս հարավ ճանապարհը կառավարության ծրագիրը, որը չեն կարողանում ավարտել, այստեղ մոտ 1 կիլոմետր հատված է մնացել, ինչ-ինչ խնդիրների պատճառով չեն կարողանում այս մարդիկ հոգիկ գործը ավարտին հասնել ու բազում խնդիրներ է առաջանում իրենց կիսատ աշխատանքների պատճառով։ Հիմա մոտենանք։ Տեսեք։ Մինչ այս պահը այստեղ չկա ոստիկանական համակարգի աշխատակիցներ, այն աշխատակիցներ, հուսով ենք շատ շուտով կմոտենա, տեսեք, սա այն հատվածն է, նաև ավելացնեմ, որ երեք ԿՊԿ խմբակցությունը այս ճանապարհահատվածի նաև այս ճանապարհահատվածը ուշադրության կենտրոնում չեն պահում, տեսեք, այստեղով մեծ տեխնիկաներ են հիմնականում տեղաշարժվում, հեռնափոխադրման ընկերության մեքենաներն են, տեսեք ինչ վիճակ է միշտ այստեղ լինում, շտապոկության մեկինը բանվնասում է, եղպայր մարդու վնաս չի եղել, չէ։ Իշկան ժամանակ այլան։ Հավականո անտաման եղպայր։ Ես ճանապարհահատվածի կառուցման համար եմ անում, որ չեմ կատարել, էլի միջով դիմա։ Ուստեղ միշտ վթարներ ա տեղի ունենում։ Սա առաջի դեպքը չէ, էլի։ Ամեն օր ստեղ վթար ա լինում։ Ասենք այն աշխատակիցների ժամանմանը և բարեկային ծառայությանը, ինչ այս պահը չկա։